Որով ձեզ ժողովուրդ ջան, մի հատ ձենը տեսնանենք ու սկսենք։ Ռոբ ջան, մի երկու բառ կասես, տնանք ձենը լսվում ա թե չէ։ Okay, նախ շուտ ջան բարձելս, ես Ռոբն եմ, նարի հերթական չենք ինձ մեկնեմ, նախքին իրա ձերի տակրեմ անցը, առաջ անգամ պեկենտ իրանց եմ իմացը սովորելը, սորհենց մինակասնը ապշեսինք սովորել, ոնցոր ինձ իրազը ծանոթացել ենք, դա այսօրը ճեպցին ծոմիսը ձերը ինձ ենը դոստենք, ինձ եպ առաջ անգամ տնձ մահումնելու, հետաքրքիր ավնելու, նոր չելենջին գարնելու, ձենը լավաճել էր։ Հա, ես դու գեսի, ոնց որ թե օքեյ է, օքեյ, սկսենք, ապրես որ ներկայացրեցիր արդեն քեզ, ես էլ տենց մի երկու բառով ասեմ, Ռոբի հետ իրական մոտ մի երևի Ռոբը 4 ամիս, երևի Pixart-ի դասին է մասնակցել ու վերջի 2 ամիսը իրար հետ ենք տենց անցել, հիմնականում Node.js ենք իրար հետ արել, ու թե այնպես ես բաբշե երբ որ JavaScript ենք անցնում կամ Node.js, հիմնականում տալիս եմ ինչ-որ library-ների կամ ինչ-որ չգիտեմ ֆունկցիաների իմպլեմենտացիաները գրեն, որպես տնային կամ հենց քննություն, հա, ու հիշում եմ, որ իրականում Robins promise-ը չեմ տվել, այլ promise all-ն եմ, օրինակ ասեմ implement արեք, կամ promise race-ը նման բաներ, տենց որոշեցի Robby հետ այսօր տենց մի հատ վիդեո անենք, ընդհանրապես մի հատ կսկսենք 0-ից, մենք փորձենք հասկանանք, օրինակ Robby-ը ոնց կբացատրի promise-ները, արդեն լավ, արի քո հետ խոսամ Robby ջան, նայ, հիմա սկզբից արի զուտ մի քանի բառով ասա, ընդհանրապես ի՞նչ է promise-ը, դու որ սկսել ես, իրեն ո՞նց ես հասկացել, ու հետո երբ որ արդեն մտել ես աշխատանքի, real promise-ի ոնց որ իմաստը հասկացել ես, այդ մասերից մի քիչ պատմի, էլի, ո՞նց է տեղավ քո մոտ այդ քո փորձը, ո՞նց ստացվեց։ Ну, промисы, честно сказать, միշտ դժվար է տվել, որտեղ честно сказать, միշտ դժվար հասկանալ դիմից ինչի համար է, բայց հետո երբ որ արդեն առաջ անգամ backend ծառայություններ սկսեցի անել, այդ վաղ արդեն ինքը ավելի բարձ դարձավ, ու promise-ը ինքը ոնց որ միշտ պաշտոնական ասած թույլատրելիս ասեքան գործողությունը կամ ծառայ գործողությունները handle-անել, այսքան եթե շատ բան կա, որ կարող է երկրտելու մի անգամից չանի, ինքնց promise-ը հուշնա, ոնց որ խոստանում է ուսի կանի, կամ կփորձի անի, ու երբ որ անում է մեզ արդեն վերադարձնում այդ գործերից հա ռեզուլտատիս, եթե չի անում վերադարձնում է, հանում հետսխան error message, ու երևի, եթե ինչ-որ բանում ես ավելացնելու, ավելացրել, եթե չէ, ոնց որ արդեն իրակառուցված կսեմ ասեմ։ Արդեն կարաս սկսես, հենց կարաս տվել ցույց տաս իրականում։ Okay, նոր promise-ը ընդունումա մի հատ argument, ուտի executor function-ը, Executor function autonomy. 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 Executor հենցական substrate ինչ համարով ու տալիսա այդ resolve ու reject function-ը տալիս, որը փոխանցում է executor-ում, իսկ executor-ը արդեն մենք պետք է տանք ինչ-որ function-ը, նա խոսամ իր state-ի հենց ինչ ներկայացնում կա, ոնց որ այդ կոնկրետ գործողությունը որ promise implement-ը կատարում է, դրա ոնց որ ստատուսն է, ինչքան է կատարվել գործը, կա որ pending-ում է, ինքը ոնց որ իր default version-ն է, այսինքն սպասում է հենց գործողություն լինի ու success
Տան, ռեջեք, տան, այսօր տան մի վերկաստը շպարդական ունեմ։ Ուզում ես հուշեմ, ռեջեքտիք մետ է ֆուլֆիլդ։ Հա, ֆուլֆիլդ, բավարված, այսօր այսքան մեր գործողությունը հասել է տեխնոլոգիա աշխատելն ու արդեն ըստ ստեյքի աշխատին կորոշումա, թե ինչ գործողություն պետք է կատարենք։ Եթե օրինակ մեր ստենդը դառնա ֆուլֆիլ, դա իսկ մենք գործողություն նորմալ առնացել որը աշխատելը, մենք աշխատի մեր resolve function-ը, իսկ եթե reject-ը ինչ-որ error-ը լինում, աշխատում մեր բանը, reject function-ը, որի ինքը argument, եթե ճիշտ եմ հիշում, error-ը չէ, փոխանցում error-ը object-ը փոխանցում։ Ցանկացած argument իրականում կարա ստաս։ Ահա, okay։ Մեկ էլ, նայ, մյուս բանը, then-ի, catch-ի, օրինակե final-ի բանը, մենք ուզում հասկանալ իրանք բանը չէ, ոնց որ մեթոդները, որ ամեն promise-ի instance-ին ատամիս չէ, static չէ։ Օրինակ նայ, ես հիմա մեծ շատ պարզ օրինակ գրեմ, my promise։ Ու երբ որ իրեն կանչում ենք, հետո գրում ենք then, ինչ որ function, ու հետո օրինակ ունենք catch, սենց, արա եսի կոմենտը, որ error չտա։ Հիմա այս պարագայում, այս մեր ֆունկցիաները, կարելի է, չէ, ասել, որ իրենք այդ մեր reject-ն resolve-ն են, որովհետև դու իրականում ես execute function-ի մեջ, երբ որ resolve ես կանչում, ինչ ա լինում, քո then-ն է աշխատում, չէ։ Մայր կներես, կարող է live-ից դուրս եկեք։ Չէ, ինչի։ Այն live-ը կային բերապես։ Չէ, իրականում ես նայում եմ, դա շարունակում, հա։ Հա, օքեյ, դա շարունակի։ Սենց ուզում եի ասել, որ մենք ունենք then catch, այս մեթոդներ մենք տալիս ենք ոնց որ callback-ներ, այդ callback-ները կարանք ասենք, որ սրանք են, չէ՞, համապատասխանաբար։ Այսինքն եթե կանչես resolve 1, ըստե value-ը է գալու ու այդ value-ն 1-ը կլինելու։ Ահա։ Եթե sense։ Ահա։ Ու հետո մի հատ ունենք final-ը, ուզում ես այդ մասնը դու ասա։ Հա, final-ը ինքը caption-ի status-ը ունեցել, մեր գործողությունը ոնց հավարտում ինքը բանում աշխատի։ Այսքան այդ ոնց որ շուտ շո պարտադիր գործողություն ինչ որ պետք է ունի, ուզում եմ օրինակ բերել այդպես հիշավոր շատ քիչ եմ օգտագործել։ Finally, practically բանը չեմ կարող։ Ոնց որ promise-ի զանգ դել ու դաս մի բան կարող եք դնել կամ բան գործողությունը ավարտվում նա, դից ինչ որ message user-ին ուղարկել։ Ըստ էք չեմ կարող օգտագործել finally-ը։ Հիմնական դեմը քեշնա, տենի քեշի կողով եմ երկու հետ հետա բան ասեմ, մի խորինակ կանք մի չեյնինգ անենք, այստեն ոնց որ մի քանատ տեն ունենանք, մի քանատ քեչ ունենանք, ասեմ տենը տենին փոխանցում է նախկի տենի ոնի ֆունկշան վերա դարձրած արգմենտը, որպես արգմենտ այդ ընդունում, ու եթե ինչ-որ մի տեների մեջ error-ը դառնում, եթե դեռ մոտակա քեչի մեջ ամտնում, մնացած տեները բացատրվում, հա ու քեչից հետո եթե ինչ որ տեն կա, քեչից հետո շարունակվում են այլ տեները աշխատում։ Թե սա հիշեցի։ Հա, իրական ճիշտ ես ասել։ Արի ես մի հատ այսպես շատ պարզ օրինակ ստե գրեմ, նայ promise-ը, ես փորձեմ այդ promise-ը ոնց որ օգտագործեմ ու դու վերևը փորձի իրան իմպլեմենտ անես։ Թեկոս կարանք ենց promise-ը override անենք։ Ես օրինակ ուզում եմ ստեղծեմ net function, օրինակ get number ասինք, սենց։ Հիմա ես ուզում եմ, որ մեջը return անեմ new custom promise, օրինակ custom promise, custom promise-ին տամ ես resolve, ինքը տա ինձ resolve reject, ես հետո եթե կանչեմ resolve 5, ես հետո կանամ օգտարձեմ ու ստանամ դա։ Օրինակ resolve 5, հիմա սա ոնց պետք աշխատի, սա եթե ես ասենք գրեմ get number async ու հետո գրեմ then ու console log, ինքը պետք է ինձ այդ number-ը տա։ Հիմա դու փորձի արդեն custom promise-ը վերևում implement անես։ Լավ, նախ երևի բանեմ, class-ով սարքեմ,
Համաշխարհային կոնստրուկտորիս մի քիչ ուշ տամ, ճիշտ ասած։ Կաստոպրոնիս։ Так, նախ, հլա կոնստրուկտորը իր ինիցիալիզացնենք։ Так, ինքը արգումենտով ստանում է մեր բանը։ Execute-ը։ Так, մտածում state-ը այն իրեք ինիցիալիզացնեմ դուսը, օրինակ մեկը ինքը չի թանում, ոչ թե զուտ։ Իրական կարաս այն ամենապարզ ձևով, այն ամենապարզ ձևով տեսնելու փորձես անես, որ ինքը լե զուտ աշխատի, հետո փորձենք իրան լավացնել։ Okay. Լավ, նոմեն, այսքան դեննու ռիզոլվը, ես բան դեննու քիչը, ես որպես ինստանսի տամ, կոնստրուկտոր։ Ավելի շուտ կարաս տենցել անես։ Ավելի լավ տարբերակում ունի, ուտվել ուտանց նա հավոր օտից վերստում տերանուս ստացվում ուտի ավելի լավ տարբերակը։ Թե իրական հենց տենցեք աս փորձես, տեսնենք ինչ է լինում։ Բայց եթե դու ուզում ես ինստանսի վրա դնես, այս ձևով չի աշխատի, դիսկ պետք է գրես, ինձ հիշում ես, չէ՞։ Գրես։ Մեկ էլ, օրինակ, ես raw function, որ գրել ես, հիշում ես, չէ՞, որ raw function-ը իրա մեջ եթե գրես դիսկ, ինքը դիսկ չի ունենա։ Բայց դա դիտը կարող ենք շարունակել, զուտ։ Բանս է կաջես, ես հապրեակտից, մեր ավտան սողող ենք, որ ավտոմատ բայն կանում եմ, կանեք ստեղ ես հիշում եմ, երևի դիս, չիչ, երևի ուզում էր գրեր դիս տենը հավասարը function, սենց, թե, this teacher on some function հիմա իրական կարաս էլ փորձես գաս ես որ մենք custom promise-ին ինչ որ executor ենք տալի այդ հատվածը փորձես այդ մասով անցնես առաջ էլի մի քիչ ուզի վերջից ես դու սկսեմ Okay, now the situation is that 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 the situation Ναι, ուզում ես ինձ ավելի պարզ ասեմ, լը կարելի էս դեն քեչերը չնայել, որտեղ դեն քեչերին կարող դառնանք դեր, էս cut եմ արել, հենց պետք լինի կդնեմ, ναι, նախ մենք գրում ենք new custom promise, ու ոնց ասեցիր executor ենք տալիս, չէ, հիմա էս executor-ին մենք ոնց պետք է օգտագործենք տենակ եթե ստատուսը ինչ է, ոնց որ իսկ եթե այտենց էլ չխորանանք, ուղակի պարզ մենք, ես մեր executor-ն է, հիմա մենք որ իրան ստեղ ունենք, ինչ պետք է իրա հետ անենք բանը տիպոխոնցենք, հեզոնի ռոջերքը այդ մասը լը պորձյանս երևի բան պետք է մինք հենց բանի մեթոդ լինի, promise-ի մեթոդ լինի, չէ կարենց։ Իսկ ամենա առաջին նենք, որպես executor-ը, իրան ինչ ամենա առաջին պետք անենք։ Ինիցիալիզ ենք։ Նու, կանչենք։ Չէ։ Ան, լա, այդ ենց առաջ գնա։ Այդ մասով, ոնց որ իրան պետք է կանչես, հետո արդեն այդ resolve reject-ի հետ սկսես խաղաս, չէ, իսկ այդ resolve reject-ը ոնց պետք է անես, հիմա արդեն իսկ ինքը քո ֆունկցիան է, այդ քո exec ֆունկցիան է այսի, ու դու իրան կանչել ես,
Հիմա ի՞նչ նա պակ ասում։ Բանը Հիմա որ իրենք օրինակ կանչեն resolve, դու իմանաս resolve-ը եղա, որ կանչեն reject, իմանաս reject-ը եղա։ Բանը օրինակ նա ուզում նշեմ, որ custom բանը մտողներն են գնում։ Չէ, այդ custom method-ները այտենց էլ է, custom method-ների ժամանակ այդ մի քիչ ուրիշ է, նայ, դու պետքա իրան nice որպես, սա քո class-ն է, դու իրա instance-ը սարքեն, այտենց սարքեցինք instance-ը, հետո մենք իրան փոխանցելենք մի հատ ֆունկցիա, չէ, փոխանցեցինք ֆունկցիա, այս ֆունկցիան կարևոր չի մեջ ինչ է գրած, այդ մեր executor-ն, հիմա այս ֆունկցիան ունի արգումենտներ, այս արգումենտները քո մոտ ո՞նց պետք է, այդ մասը պետք է կազմակերպես մի հատ։ Callback-ներով։ Հա, դե իրանք իրականում, այ, promise-ները իրական callback-ներ են, ուղղակի սիրունացված է էլի ամեն ինչը։ Հիմա այս executor-ին ի՞նչ արգումենտներ պետք է տաս։ Ես մենք էլ պետք է մտածենք մեջ ինչ ենք անելու, էլի։ Չէ, ավելավա փոխանցես նորդես, որտով հիմա ամնա առաջի կայլը պտի իրանց տաս, չէ, որտով հետի կոգնիք ես մտածես, նայ, հիմա ասենք տվեցիր, բայց արդյոք նայ, դու պտի կանչես իրանց, էլ որ ուշադիր այս։ Չէ, կանչելը, հա, չիշտը կանչելը արդեն կնսում արելից են կանչելը։ Նայ, հիմա իրենք կնսում են անում, դու պետք է նայես ոնց են կնսում արե, ու նոր գնաս իրանց ոնց որ փորձես փոփոխության ենթարկես, հիմա օրինակ ես սենց եմ իրան օգտագործել, քո մոտ ինչ պետք է անես։ Ուտողն անեմ իրա տված արգումենտը, այսքան ստեղ ռեզովը մի արգումենտը չեմ ունի, միշտ մի արգումենտը վերցրեցի, նախ բելում վերցրեցի, ու վերադարձնել է, չէ՞, պրոստը հիմա պետք է մտածենք, հիմա ստեղ ինչ-որ գործողություն պետք անենք, նայ, ու այդ գործողությունը պետք է սերտորեն կապված լինի, արդեն այս մասին ենք մենք գալիս, այս դենի հետ, հիմա, ոնց որ ոնց կգրես քո դեն ու քեչը, ավելի շուտ արի տենց սկսենք տենց էլ անենք, հա, այս մասին հիմա դու պետք է գաս, իրենց էլի տենց ինչ-որ մինիմալ ձևով ստեպ գրես, հետո փորձես դեն ու այս ռիզոլվի միջին իրար հետ ոնց որ կպցնես իրար, էլի։ Հիմա ուրեմն ինձ ես դեպքում թվում է, բան, հենց ներսը կոմպոնենտ, մասը կոմպոնենտի custom promise-ի մած take-ի իման բան պետք է պահեմ, որ առաջի տենը կանչել ոնց, որպես callback-ի argument վեկալի ես resolve-ի վերադարձած value-ը, ճիշտ ասի՞, կարս տեն, կարս անես, DC-ի մեջ պահենք, լավ է, Okay, now we're going to access coming. Not initial resource, right? Ah, the amna arachine. Lava որ այտենց 0-ից սկսենք, որ դուք դատա։ Then the new one. Can you որ ինքը որ այստեղ դատա չի, չէ՞, դեն ոչ էլ կոնշուտ։ Ուզեմ իմանալ ինքը ոչ էլ ոչ բան չի ինչի մեջ։ Դեն է, եթե ես resolve-ը sense կանչեմ, ես մեր դենին ի՞նչ է գնում։
դատարկ undefined, չէ՞։ Այսինքն, եթե ոչ մեն, ուրեմն undefined կարելի տենց։ Դաժե ավելի սիրուն կարաս ուղակի գրես value։ Ա, okay. Հմ։ Այս մեր դիսկի value-ն ստացա։ Դիսկի։ Այսքան կարա մտողով դիս value-ը սարա value-ն։ Так, я верю, что это. Сам не готов к тому, где ты. Да, потом я. Али лав, ле, дэнам ваки. Рэджет тим шагам, инка. Да, лав, дэнам дэнам, хэла, рэджет тим шагам. Կարաս գիտես ինչ նրան ես, այն որ սկզբում ասում էիր promise state ունի hidden, որ ինքը ոնց որ resolve pending-ա, resolved-ա, չէ՞։ Կարաս այդ մասը էլ անես հիմա իրականում։ Այս state-երը ոնց սարքես։ Բաշը բանը ինքը այդ state-երը չի փոխի ու չէ, զուտ string-երը flag-երը։ Հա, հա, մենք էլ կարանք իրականում տենց անենք, կամ եթե ուզում ես թիվ կարանք դնենք։ Ինքը ցույց է տալի promise-ի ստատուսը, իսկ եսի մեր value-ն է։ Հիմա այդ ստատուսի մասը արի անենք։ Ա, օքեյ, լավ, this is where this get statuses ավելի մեր լավ որը ուզում ծածան, որ քշին եմ stage-ը, ինչ վիճակում է։ Զուտ ստատուս չի ինքը համարվում։ Ոնց ստատուսներ էլի պետք է ունենա։ Բայց ինչի ստատուսներ, ինքը մի հատիկ ժամանակի մեջ մի հատիկ ստատուս է ունենալու միշտ։ Ա, okay. Իրանը դաժե կարաս object-ս չսարքես։ Նայ, դու գիտես ինչն ես սարքում, դու բոլոր ստատուսի տեսակներն ես սարքում, բայց կոնկրետ այս promise-ը ինքը ժամանակի ցանկացած բան մի հատիկ ստատուս է ունենալու, այդ մի հատիկ ստատուսը ինքը string-ը։ Okay. Այսինքն, այն մեր հիշում ես, որ գրել ենք resolved, rejected, այդ դրանք։ Այսքան ստատուսը փոխելուց սուտ սիստեմը փոխելու։ Ահա, ճիշտ է, հիմա այսի pending-ը։ Քան որ մենք իրան sense execute ենք անում ստե, աշխատես մենք ինքը, դրա համար սկզբից pending-ը, արի զուտ փոքրատարկեն։ Так, հիմա այն երկու state-եր, երկու ստատուսեր այն state-երը դիր։ Ասի ինիցիալիզացնեմ, թե ինչ-որ գործողության ընթացքում փոխեմ ստատուսը։ Երբ ես հիմա անում իր ստատուս օրինակ fulfilled-ը թե rejected, այդ։ Եթե բանը resolve-ը եղել կամ rejected-ը, այսքան այս function-ների մեջ, կամ всё-таки single-ը։ Всё-таки գրված։ Так, ладно, с чего мы оставили логичный комбинат? Тем статуса попать, это может... Так... Зовут... Сергей Հովհանսյանը հարցատվել, ինչի չենք կարա բուլյան պահենք, որ իմանանք վերջացել է թե չէ։ Մենք ուզում ենք ոնց որ հենց native promise-ի պես իր state-երը պահենք, որ ինքը pending-ի մեջ է, resolved եղել ու rejected։ Այսի ավելի շատ fulfilled-ն է, արի sense դնենք։ Մեկ էլ ենում իսո rejected։ Մեկ էլ բուլյանով նստան pending-ի պահը չեն կարա չէ։ Pending-ի պահը այդքան, դե իրեք, քան որ իրեք state-ը բուլյանով չեն կարա։ Ուս rejected-ի չէ, պահը չէ։ Դիշտա։ Okay, ստեղ պրինցիպի կարա մարդը value չէ փոխանցի։ Ահա, error-ն է այդում մեր դեպքում, ինքը էլ value-ը։ Error-ով թողնի, բայց ինքը կարա չլինի, չէ՞, ասոր։ Հա, էլի նույն value-ի պես ինքը կարա չլինի։ Այստեղ կարա մի անդ default արժեք տա։ Չէ, իրական promise-ի default արժեք չի տալիս ընդհանրապես, չէ՞։ Okay, բայց բանը, ասեն նաև դենք եթե error կա, throw անենք իրաստաված error-ը, չէ՞։ Իրականում չէ, որովհետև դեն catch-ի մեջ չի ընկնում error-ը։ Ոնց որ դու եթե throw անես, նայ, դու պետք է ոնց որ վերցնես error-ը ու սիրուն ձևով տաս, բայց եթե դու հիմա throw անես, ամեն ինչ խառնի։ Ահա, միակամ ստեղ չի։ Ահա։ Okay, դեմ, ուրեմն так, ուրեմն սուտ ինքը մեր մոտ պետք է return անենք
Բան միատ ինստրումենտը բան պետքա փոփում ենք դիս օրնակ ռոպը։ Իսկ ինչի նույնի մեջ չպահենք, քանի որ արդեն իսկ մենք ստատուս ունենք։ Դա օքեյ։ Իսկ էդ ավելի սերնի ռոպ սենց ինստրումա։ Նորմալ է։ Այն հիմա պետք է արդեն այս մասը կարելի ասել համարենք հարված։ Հիմա իրեն ոչ չի։ Так, лав, лена потоца тунից դեմ քեչը ոչինչ չեն կարստան։ Իրանք հոսը արդեն մեջ արդեն promise instance-ի մեթոդներն որը արդեն մարդը կարող է այդ instance-ի վրա կանչի ցեպոշկով, եթե ճիշտ եմ ասում, builder design pattern-ը չունի մեր։ Ոնց նայեմ, եկե դու թե բանը, եթե builder-ը version պետք է բան ցելի instance-ը վերադարձնի։ Ճիշտ ասել, չեմ ասում builder-ով էր արված, թե չէ։ Okay, լավ, ընդ բայց իրականում մենք նայեք, այնք չի prototype-ի վրա օրինակ չպահենք դեն ու քեչը։ Որտեղ էլի գնալու է մեկը իրենց instance-ներին, չէ՞։ Ահա, օքեյ, լավ, կամ prototype-ի մեջ պահենք ամեն instance-ին չտանք։ Լավ։ Իսկ այդ possibilities մյատ բան չէ, blur-ը զրոյս prototype-ի չէ, կամ ստեմ մյատ դենց ինչ prototype initialization-ն չէ։ Դեպի մյա prototype initialization-ն օգտվեց։ Դու երևի ոնց որ գնում ես HackMaskin։ Իրական։ Ա, չէ, ճիշտ։ Երևի թե լարված ես, բայց հետո։ Այո, ես բանն եմ, որ մեկը նայում եմ ոնց ես կոպտում դրանք բրոնզին։ Ա, չէ, իրական։ Դու դելի շարնակում ես, հլը ուշադիր նայի դիմացի ինչ ես գրել։ Ասպասպաս։ Չի ստեմ չում ամին մոլիր։ Հլը ես գումա, որ դու լարվատ ես են կուակի պետք անես։ Նեի, կլասի մեթը դու սարվ։ Չտա, հա, էլի բան function prototype-ի ռենգ լիցում։ Այդ տեսեք, ես գիտեմ, որ ռոբը կարա անի, բայց կան որ նեք ինքը զգումա, որ լայվ է գնում կամ ինքը ես նման է ընդհանուր ինտերվյու, լարվում է, ու ոնց որ շատերը, ովքեր որ հիմա կարող գնան ինչ-որ օր ինտերվյուի, նույն բանը կզգան, ու դրա համար է, որ դու կարող ես շատ թույն իմանաս, բայց գնաս ինտերվյուին զուտ ֆեյլանես, քո լարվածության պատճառով, դրա համար պետք է թեթև նայել, ոնց որ եթե սխալ արիր, հա սխալ արիր, քնքի չկա։ Զուտ ծրվելու համար միացած բաղկություն բաղկում թեմայի մեջ, ուրեմն հարցը զուտ թե գնացա կոդինգ պետք է անեի։ Բան բաշը մաքուքին դա առաջ անգամ է մաքուքով որ ինչ ինտերվյուերն եք ովս տայմ ոնց է կոդում նրու լավել է բան է ուրեմն թեթե HTML JS-ով բան պետք է հանոքեի չեմ չում կալկուլատոր նման պետ ինչ ու բան պետք է ինչ ինպուտ ոչ ոն ինպուտ տեգն եմ գրում սենց բան է ինպուտ տեգ եմ բացում թագով տեգ եմ դնում մեկը ոնց էդիտոր չղայնանում ասում սխելի չղայնանում մեկը ինտերվյուերն ժուն ոչ ձենով ասում ինպուտը թագով տեգ չունի այդ բաքջոդի Լինում է, որ շատ անկապ սխալներ են անում, կամ ես է, որ ինձ հիշում եմ, լիքը անկապ սխալներ եմ, օրինակ ինտերվյուներին արա։ Որ ավելի շատ ինտերվյուների մեջ ոնց որ խոսալու փորձն է, շատ է, շատ խոսալու տած ինտերվյուերն, ոնց որ խոսալը պատմելը արդեն լավացություն է, ոնց լավ սկոտ գրելը ու իմացել ու լավացությունը։ Լավ, շարունակենք, տակ դեմը ինքը բանով, նախ արելին ասենք շատ պարզ նայենք, դեն ինքը իրանից ինչ է, մի հատ մեթոդ, չէ՞։ Ահա։ Մեթոդը դու սարքել ես արդեն։ Հիմա նայի ես ոնց եմ մեթոդը օգտագործում, նույն ձև ոնց որ նենց բան սարքի, որ ես իրեն օգտագործեմ։ Okay, ուրեմն իրան պետք է շատ callback ունենի։ Ահա, ճիշտ է։ Callback, argument-ով, տանք, ես value որ տանք իրան բանով։ Այսքան արդեն մարմնի մեջ կամ ինքը division-ը։ Так, տենք ու տուք, մրսեն ու արկի։ Զուտ կանշենք callback-ը, դոնց callback-ը, ասում են value-ը, չէ՞, սենց։
Ահա, ճիշտ է գրել, բայց դե նյուանսներ կա։ Նայ, բավոր, չէ, բավոր օրինակ ինքը, ասենք միանգամից կանչեցիր, բավոր օրինակ rejected-ը։ Լավ, դրան, լավ, որի հասկանում որ շատ ինչ դեպքերում ինքը տանը գցում քեչ, որ ինչ դեպքերում rejected-ում, եթե մոտ չգիտեմ, գործողությունը շոգ false-ի արշակա վերադարձում, ասենք, չգիտեմ, դե undefined-ը վերադարձում կամ Այս պարագրամն այն չես հիշում, որ եթե օրինակ error տեղի ունեցավ, fail եղավ, այս դեն-ը skip արվում։ Հիմա դու պետք է նույն ձև skip անես։ Այսքան եթե condition-ը Այդ մինչև գրես, ես ստեղ մի հատ հարց կա, Սերգեյ Հովանսյան ասում է, interview-ն sense հարց են տալի, թե implementation, իրական հենց մենք promise-ի implementation-ը անում ենք, բայց նենց չի որ շատ տեղեր հարցնեն ոնց promise implement կանես, բայց եթե հարցնում են, ուրեմն շատ թույն է, էլի, որտեղ ամեն ֆիրմա չի որ գիտի, ամեն ֆիրմա չի որ sense հարց է տալի ու ամեն ֆիրմայի ծրագրավորներ չեն որ գիտեն ոնց կան promise implement անը։ Կա շատ, ասենք, տեղեր հանդիպեք հաստատ, որ mid level ծրագրավորողը 3 տարվա, բայց ինքը կարող անակնկալի գա, երբ որ ասես մենք promise implement արա։ Նույնիսկ որ sense բաներ որ անում եք, իմացեք թույնը։ Ահա։ Ճիշտ ասած, ինձ էլ չի հանդիպել հարցնել ֆունկցիոնալ ճշտումնակ, ինչ որ մի բան եմ դեմ ընդցակ կոչում բան, promise-ը թե չէ, բայց առի մեթոդների այս հարց չի եղել։ Okay, լավ, հələ, так, ստեմ մի հատ if-ի մեջ տնեմ, եթե callback-ը value-ով կամ շատ true-ի արժեքը վերադարձնեմ, վերադարձնեմ callback-ը value-ով կամ շատ, ասենք, դա շատ ծանր չի լինում, որոնք։ Նայ, իրականում, չէ, դու ստեղ տես, դու դենը երբ, դենի callback-ը երբ պետք է աշխատի։ Երբ որ resolve-ա, չէ՞ եղել։ Ընդհանուր, an executor-ը երբ որ նորմալ աշխատը resolve-ա եղա։ Հիմա այս պարագրամ դու ո՞նց պետք է ստուգես այդ։ Ահա, բանը, ստատուսը։ Ճիշտ է։ Ահա, ճիշտ է, ստատուսը, ստատուսը։ Իսկ ստատուսը, ստատուսը։ Return ու բան։ Այդ return-ը էլ կարևոր չի։ Զուտ s-ի պետք է 10, չէ՞, value-ն պետք է 10։ Էլ նույն principle-ով է պետք է catch-ը աշխատի, չէ՞։ Okay, լավ, որ catch-ը այսքան else-ի function-ը, sense else-ը, բայց բանը, էլի status-ը, որ rejected, բայց reject ինչ կապ ունի դենի հետ։ Իրական դենի հետ կարա կապ ունենա, երբ որ երկրորդ արգումենտ են դենին տվել, դե promise-ները, բայց եթե կարի ignore-ենք, արի ignore-ենք, արի իմանանք, որ զուտ վերցնենք կա դեն ու catch։ Հիմա մենք դենն ենք անում, դենը այս մասը որ վերջացնես, կանցնենք catch-ին։ Կանստան այմ մոտ ստուղում այմ խում դա, այսքան մոտմա դեմի մեջ, դեմի մեջ ինչկան վեկալում է կողբեքը, ոկ, այս, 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 հիմա նույն պրինցիպով էլ քեչը արի անենք։ Ու հետո ես մի հատ հարց կտամ ու ոնց որ այդտեղ պետք է մտածենք, թե ոնց ենք շարունակելու։ Այսինքն, ոնց որ ավելի շատ ինֆորմացիա պետք է տեսնես։ Ու ահա, մենք ուղղակի հարցը։ Այստեղ վաղը հարց է տվել, իրական ոչ թե սփոյլես է վաղ ջան, ուղղակի այդ մասին էլ է որ հասնենք, սենց մաներ-մաներ անելով գանք, սենց խնդիրները առաջանը, այդ փոքր խնդիրները լուծենք, այդ է կարող կանենք։
Rejected-ն էլ արեցիր, disavail-ն տասես, բայց դա մի հատ նյուանս է գալի, բաֆը pending եղավ, ինչ ես անելու։ Էսի նորմալ կաշխատի, երբ որ ոնց որ ինքը արդեն ասենց վրաս բան ա եղել, մինչև քո դենը դնելը, վրաս ասենք իր ստատուսը փոխելա, բայց pending-ի ժամանակ ինչ պետք է անես։ Այլ փորձի մտածես։ Так, вообще, с time asset interval չեմ զանը, կա գործան, որտև մրհի ուվենց լուտու հետ չի բարնում, արդեն։ Էլ ասենց շատ ոչ թե մտածին էի, ասենց թե ինչ կոդ գրես, թե ոնց եվ այլ, ասենց շատ abstract, ասենց վերևից ավելի նայի, դու ոնց որ երբ ա pending լինում ու երբ ա այդ pending-ը փոխվում, ու այդ ընթացքում ինչ կարաս անես այս սրա հետ, callback-ի հետ։ Ունայ, կոնկրետ ես ունակոնդ թիվ այդ պոխոնցել, չվեմ ու թիվ թվի տեղան այդ այդ պրոցենք ուղիշ բան պատկեր ասնենք։ Դու զուտ պատկացրա ինքա ասինքրոն գործովությունը, ու ասենք կաղո 10 վարկյան հետո լինի։ Հիմա հաստատ իմացի, որ հենց այս պային pending-ա, բայց այս քո դենը աշխատել է, ու ես քեզ callback եմ տվել։ Ինքը հիմա ստե pending-ա, ոչ էսի կաշխատի, ոչ էսի։ Հիմա դու իմ տված callback-ը ինչ պտի անես, որ 10 վարկյան հետո ստատուսը փոխվի pending-ից, ասենք fulfilled, դու էտի 10 ինձ։ Ես չեմ ուզում 10 վարկյան հետո, հա, քեզ callback տամ, ես արդեն իսկ քեզ callback տվել եմ։ Արդեն քո գործն է, էլի դու ինչ կանես իմ callback-ի հետ։ Կարևորը ճիշտ ժամանակին օգտագործես։ Հուշումներ տվեց քեզ։ Հա, ոչ պարամ, դեցել փոքր pending-ի ժամանակ, եթե դա pending-ը գոյ վերադարձնեմ, ինչ էր անում։ Ինքը մեզի դուպը բանն է, չէ՞, վերադարձնեմ։ Ընդ promise pending-ը տալիս, callback-ի հետ ինչ-որ ոչ բան չի անում, չէ՞։ Ահա։ Այսքան ցելի promise-ը որ return-ը դից։ Նե, return-ը կապ չունի, տես, ես այս կոդը որ sense գրեն, հա։ Ես քեզ ֆունկցիա եմ տվել ու ակնկալում եմ 10 վարկյան հետո դու կանչես։ Էլ ինձ չի հետաքրքրում քո դենի ինչ return կանի։ Ես այսքանը գրեցի, ինձ հետաքրքրում է, որ այս իմ callback-ը 10 վարկյան հետո կկանչվի։ Հիմա քո մոտ էս դենն է կանչվել։ Բայց դու պետք է ասենք էս callback-ը call callback in 10 seconds։ Այս խնդիրը պետք է լուծես։ Որով հետաց հիմա pending-ում է ինքը։ Այստեղ մոտ բանը ուզում մտածում է, չմի ունց ենք են մտասնամյա վայլի նման նշով բան դնինք, որ ստուգի միշտ բանը ստատուսը։ Մի քիչ, նայ, ավելի պարզ, դու ախր ամեն ինչը քո ձեռն է, դու իմ անում ես, երբ է ստատուսը փոխվում, շատ պարզ լուծում։ Այսքան, այսքան ոնց հավցաբի նման է բանը մտքից գալ է, ոնց որ observe անում ստատուսը, ասենք երբ որ ստատուսը փոխվում է, դե ինքը initial բանը չէ, pending-ը, երբ որ նայենք ստատուսը, հենց ստատուսը pop-up դարով, նո, լուբոյ բան կապչում ինչ, pending-ից հետ նմա, ինքը ըստ դրա որոշի դենը կանչի, թե այսքան չէ մի դենը, resolve անի, թե reject անի, Ճիշտ ես մտածում, նայ, observable pattern-ը եթե գիտես, դու ունենում ես subject ու ոնց որ observer-ներ, չէ՞։ Observer-ներին ունենում ես, հիմա ինքը մի հատիկ observer-ը, ինչ պետք է անես իրեն։ Ինձ մեր բանը, ոնց որ subscribe անան, ստատուսիս, ստատուսիս, մտածում ես subscribe անան, ինքը մտածում ես բանան։ Հելը ավելի շուտ մինչև այդ մասը մտածելը, նայի, ես որ ասում եմ, օրինակ, սենց խնդիր կա,
Մենք կանչել ենք դենը, դենին տվել ենք callback, այս callback-ը եկել այստեղ, քան որ ինքը pending-ում է, ոնց որ այդ callback-ը պետք է աշխատի 10 վայրկյանից, չէ՞։ Հիմա callback-ը այս կոդի մեջ ո՞ր կետում պետք է աշխատի։ Երբ որ 10 վայրկյանը աշխատ կոդի մեջ, երբ որ նա բանից հետո այդ checking-ից հետո, երբ որ նա այդ pending-ը փոխվի, երբ հապոս ըհն կոդը որտեղ սաղ ասել ես ստատուսը որ դա փոխվում այստեղ resolve rejecti այստեղ էլ պետք է այդ քո callback-ը կանչես որովհետև նայ այդ 10 վայրկյանը տևում է այդ իրենց executor-ը այդ executor-ի մեջ 10 վայրկյան հետո իրեն կանչելու են resolve Քան որ իրենք 10 վայրկյան հետո կանչելու են resolve, դու կարաս ես callback-ը բռնես կանչես հենց 10 վայրկյան հետո։ Ճիշտ է, հենց այդ երևի մոտս բանը, որ չի կարում ճունգի, որ բանը այդ ժամանակատար գործություն կոնկրետ մեր կոդի մեջ որտեղ դեր ունենում, բացվում Okay, լավ, ուրեմն, так, դրես հասկանում ենք, բոնուս ինչպես դենի կողմից հասկանստա բանկան ենք հա ոնցոր դիս տենը կկանչենք դիս տեն մի քիչ խնդրես օքեյ արի ես քեզ մի հատ ուրիշ խնդիր եល ասեմ որ ոնց որ հիմա էսի սենց չգրես հետո այդ խնդիրը ասեմ ջինջես նայ պատկերացրես ես պրոմիսը սարքել եմ կոնստանտ էսի պրոմիսը ես կարամ սենց բան անեմ երկու հատ գրեմ նույն պրոմիսի վրա երկու հատ դեն եմ դրել կարեմ անեմ ըհը հիմա կոմոդ ինչ պետք է անես որ նայ քո այդ լուծումով հաստատ գիտեմ որ բանը չեր աշխատի մի հատներ անելու չէ որովհետև մի հատի callback էր ուզում պահել ուղղը հիշի an observable pattern-ը որ դու ասիր այդ observer-ները, ստե ոնց պետի իմպլեմենտ անես։ Նույն ձև էտ ոնց որ ընդեղ էր անում։ Բանը էր անում, չգիտեմ, միտը պահեմ, այդ սա կանչելում։ Հիմա էտ ախնդիրը, ոնց որ ոնց անես, որ սաղ պահես, չէ, որտև ես դենը երկու անգամ կանչվելու, երկու տարբեր callback ես ունենալու։ Այսքան կոնկրետ բանի մեջ, մստասի մեջ ցենտրալիզացված միտը պետք է պահեմ, հա, այսքան այս դեպքում կոնստրուկտորի մեջ, սենց չգիտեմ, օրինակ, կարաս դենս, պահես սենց ինչ-որ, Okay, array-ը մի, Okay, Okay, այսքան այստեղ դուսագալիս պետք է դուպը փուշենք, հա, բանի մեջ։ Դու ասա, ես չեմ ասում էլ սա։ Դե ուրեմն փուշենք, դենս իրենիր, դենս փուշ։ Ճիշտ տեղ ես փուշանում։ Ես, չէ, սպաս, Էլ ասա ինչը պետք է փուշ անես։ Callback-ը։ Ահա, բայց դա ինչ գործ ունի։ Okay, next. Так. Ահա, okay. Ստեղ ես անում, բայց խիստ տեղ անես, էսի fulfilled case-ն է։ Fulfilled-ի ժամանակ տոպը կարաս կանչես իրան, էսի ճիշտ ես գրել։ Եվ որ promise resolve-ը եկել, եվ որ դեն նկանչին, դու պետք callback ես կանչում, վսյո, բայց ես պարագան pending-ը ու կարելի ասել իրենք subscribe են լինում, ինչոր այդ խնդիրի չկա էլի, որ պետի պահենք մեր մոտ, Okay, ես մեր promise-ը fulfilled-ը, տվիր դեն, ես կկանչեմ, մի հատ է տվիր, էլի կկանչեմ, ոչ մի բան չենք պահում, բայց եվ որ pending-ը, այն էլ պետի պահես, Կարո՞ւմ եմ ասել, որ օբշի
conditions ցանկին տանի pending-ի համար, որ քանի pending-ը ինքը ու callback-ը կանչում, callback-ը ուզում օգտագործել։ Բայց բանն է, ի promise-ը օգտագործում են ինքը տանամ callback-ը կանչել տեղը, այդ value-ով գցի density-ի մեջ, դասի բան։ Հա, բայց դա չես կարա գլոբալ միտեղ դարձնես, որովհետև հա, դա քո den ու catch-ը տարբեր են։ Catch-երի callback-ները չես կարա dense-ի մեջ պահես։ Okay, ի՞նչ է։ Նա, չի ճիշտ էր եկե։ Զուտ մի հատ բարձ բան պետք է գրես։ Դու ուզում ես push անես, չէ՞։ Բայց ոչ թե ստեղ push արա, ուրիշ condition-ի մեջ։ Այդ condition-ը ի՞նչ պետք է լինի։ Դի ստատուսը, եթե հավասարա pending-ի։ Հա։ Մենակ է։ Так. Կարող է բան կոնստրուկտորում մի հատ սկրիչն է։ Հելո, ուզում ես այս որ գաս 43 տող։ Նայ, այստեղ որ դենը կանչում ես, եթե այս promise-ը fulfill դեղացած եղավ, ինքը մի անգամից callback-ը կկանչի, չէ՞։ Հիմա որ դեպքում ես այս promise-ը պետքա նայի ու այս callback-ի իր ամոն պահի որպես subscriber դենի մեջ։ Հա, որ դեպքում տենի մեջ երբոր ստատուսը pending է։ Ահա, դե գրի այստեղ։ Ելը դու ասա, որ կանչես, ինչ կլինի։ Սպաս, սպաս։ Հավա բանով, հետ սս։ Այս callback-ի ինչ է, չէ, այս callback-ի ինչ է համար, այս push անում։ Որ հետո, ոնց որ, բայց, թիմացի իր առավ, այդ որ հետո, այն, որ քան որ ասիր, որ հետո, որ fulfill լինի, այսինքն, ստել գործողություն չունես անելու։ Այդ որ հետոն էլ արա հիմա։ Ա, հետոն էլ դե բան ուժը ցրկալը ավտոմատ ֆուլսթի դեմը։ Ա, դու ուժը բան պետք է գրել ցիկլ ֆրակ, ամենակ դենը կճենք։ Ահա, լեփորտ։ Ամեն իտերացիա ժամանակ, օքեյ։ Так. Էդի պետք է մտածես որ դեպք է ցիկլը ֆրակ։ Այ։ Դա դոցը եկել։ Գիտեմ ոնց պետք է գրեմ, բայց կոնկրետները հեսեմ մտածում եմ դեկրին։ Ակ, որպես տխաստը մետոդ, կարակ պրինցպի մետոդ սարկենք պրայութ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 յ Չէ, չէ, ամեն ինչը արդեն դու ունես, որտեղ որ պետք է ցիկլը ֆրաս, արդեն դու ունես այդ տեղը։ Աջո դու ուտելա։ Քո դիմացը։ Շատ բարձա։ Բանը, նու, ես կան դուսա գալիս, որ հեսա, նա ստեղ պետք է։ Չէ, էսին է, էսի մեր դենն է ախր։ Էսի տես, մենք դենով ոնց որ subscriber-ներ ենք վերցնում, բայց երբ ենք իմանում, որ fulfilled է եղել, pending-ից փոխվել է fulfilled։ Ա, բանը, արդեն պետք է subscribe-ը ճանաչեմ, ոնց որ։ Չէ, այս ստատուսը երբ է փոխվում։ Նայ, հիմա քան որ pending-ա, դու իրան push արեցիր array-ի մեջ։ Այս ստատուսը Այս ստատուսը երբ է փոխվում, որ դա փոխվում։ Մոդալում կամ resolve-ում կամ reject-ում։ Ահա, հիմա այստեղ այսինքն չի նշանակում, որ եթե fulfilled է եղը, պետք է սաղին կանչես subscriber-ներին։ Ահա, value-ը փոխանցել որպես spam calling argument։ Okay, ուշամ ստեղ գրում եմ։ Ահա։ Սա դա զրոյից։
Իսկ ինչի Դրանից ֆոր էլ սիրտ. ավելի լավ բան չես կա գրես։ Ֆորը չէ։ Հա։ Այս բաշխը շատ լեգենդար է, սա ֆորը չի մասին։ Մարդ ասում է, ահա որ ցանր է, մարդ ասում է, ահա որ թեթևա։ Չէ, զուտ խոսակցություններ է, ուղղակի ով որ սիրում է ֆունկցիաներով գրի ֆորեր, կլասեր, քնց չի սիրում։ Ես սիրում եմ։ Բայց որ այնքան եմ ասել, որ այդպես։ Ու ավելի պարզ է իրականը։ Ճիշտ է։ Համաձայն չեմ։ Okay. Ես ինտեքսը պիչի դամ, так что просто ամեն մի տենը, так։ Իրականում արդյոք քեզ պետքա բան այդ բրեկետները։ Ձևավոր փակագծեր։ Ահա, չէ, ճիշտ եմ, դողով կանչում ենք։ Так, then this tenor. Mhm. Is coming. Այս դենը ինչ է կոմոդ։ Այս դենը բանն է, այս տենսի, ոչմ թույն աղում ենք ընտրել է սա հարվավ իր մերքը։ Կանի գրենք դեն արեյ, սենց, դեն արեյ, հա ու ահն իրա մեջ մենք ունենք կոլբեքներ, չէ։ Ահա, կոլբեքները։ Ահա, հիմա այդ callback-ները կանչին։ Ու որ կանչում ես, իրենց պետք է տաս արժե, որը որ տվել է executor-ը։ Ինչի՞ տենց։ Դու արդեն ստեղ գիտես, որ ինքը resolve եղել է։ Ու դու ունես n մարդկանց list-ը, ովքեր որ ուզում են ստանան պատասխան, երբ որ ինքը resolve կլինի, այսինքն ինչ պետք է անես։ Ուղիղ կանչեմ։ Փոխանցեմ value-ն։ Всё, այսքան բան։ Ու կարելի է դաժե հիմա փորձել, գիտես, իրական պետքա որ ինքը աշխատի։ Հիմա մենք ինչ ենք արել, resolve ենք արել երկու, այս հենց էլ որոշիչ պահ է, save եմ անում։ Ու տեսնենք տերմինալում ինչա անում։ Կաս կոմոդը սեյվ անես կողքը տերմինալում, ինչ որ սանդբոքսը ինիցիալիզացիա անում։ Ա, դզեց, աշխատեց։ Տես, ցույն աշխատեց։ Ինտերնացա։ Չէ, ես նոր ենք իրականում սկսել, հեսա նայ հարցեր է առաջանում ստեղ։ Ահա։ Հիմա ես մի հատ ցենց հետաքրքիր բան եմ քեզ ցույց տալիս։ Տես, ես ունեմ ստեղ console log 1։ Ու ասեմ, մինչև ես ասելու մենք լես catcher-ի case-ը չեն կարա, այդ էլի պետք է անենք։ Բայց նայ, օրինակ եմ ցույց տալու, ունեմ console log 1, գրում եմ promise։ Դա իհարկե ես կամ command-ը նա component-ը բանացում։ Կարաս իրական ներքև իջնես 57-րդ տողնը։ Ես ուղղակի մի հատ promise եմ, արդեն ասի native promise-ն է։ Promise եմ սարքում, մենքը console log եմ անում, ոնց որ օրինակ 1.5, հա, ու իրա ներքևում console log եմ անում 2, այսինքն հիմա սա, երբ որ ես run անեմ, տես, տպում եմ 1, 2, 1.5, 1.5-ը վերջում, բայց հիմա եթե ես con-ը օրինակ run անեմ, իմ մոտ ինչ որ կախեց, լավ, հիմա con-ն եմ run անում, գրում եմ console.log ստեղ 1, ու ստեղ console.log 2, ու այդ for run եմ անում, տես ինչը տպում, 1, number 2 ու հետո 2, այսի սխալը, այդ ասինխրոնությունը կորում է, այս մեր հիշմես չէ, promise-ի մինչի դենը, այդ callback-ը, ինքը ասինխրոն գործողություն է, ու ինքը ամնա վերջում պետք է լինի, թե ասենք են event loop և այլն, այդ մասերին ծանոթ ես, հիշում ես ոնց էր աշխատում, միկրոթասկեր, մակրոթասկեր, բայց բանը, հիմա ասենք հարց, ես sandbox-ի event loop-ը, node-ի event loop-ն, թե browser-ի, node-ին նա, բայց այդ իրական կապ չունի մեր մոտ, քան որ մենք node-ի մեջ ենք էլի ստա գտնվում, իրական հենց նայ, պատճառը գիտես, ես մի հատ պատճառ եմ ասում, դու փորձի մտածես ոնց կարես կոդի մեջ այդ implement էսելի, պատճառը թե խի սենց մաքուր native promise-ին հավասարազոր
promise չեն կարա սարքեն, հենց դրանում է էլի կայանում։ Ոնց որ ինչքան է դու ձեռով promise սարքես, ահա, որովհետև ինքը promise-ների համար հատուկ ինչ որ բան է անում։ Ասենք օրինակ, այս browser engine-ը, հա, կամ node-ը իր native promise-ի համար ինչ որ բան է անում, քան որ ինքն է promise-ը գրել, ինքը գիտի, ու այստեղ ինչ որ ներսում բան է անում։ Բայց ինչ որ անում, մենք դրան էլ access չունենք, մենք չենք կարող այդի օգտագործենք մեր custom promise-ի մեջ։ Բայց դրա փոխարեն կարանք ուրիշ բան անենք, որ այդ մեր asynchronous-ը պահենք, որ տպի մեջ, ըհը, որ տպի մեջ։ Ճիշտ հասկացա, պետք է բան անենք, չէ՞, event loop-ից ունես մի հատ sort of mass recalling, որ promise-ի շատ մոտիկը, չգիտեմ, next tick-ը ելելու։ Հա, օրինակ next-ի կարելի կամ set timeout արի։ Set-ի իսկ բանը։ Կամ հա թեկո set-ի mediator-ը կարելի։ Այդ set-ի mediator-ը կամ next-ի կամ set timeout, որտեղ պետքա դու ոնց որ share-ես անում քո screen-ը։ Հա, հստաշ բան, այն վաղտան չտեսի մոտով share-ը։ Okay. Հիմա եթե դու ես գրելու կամ share չանեմ։ Չէ, ես իրականում բանը live sense scroll եմ անում, տեսնում եմ որտեղի վրա ես։ Լավ, բայց okay, տարազում եմ, հիմա քո էկրանն է share լինում։ Այնտեղ կասես այ այդ օրինակ set immediate, որտեղ պետք է օգտագործենք։ Կարո՞ղ եմ ամեն callback-ը այս for-ի մեջ կանչնել, դեպի output կանենք, ոնց որ սեմ։ Այսքան չէ, երկեն։ Իրականում փորձի։ Ահա, հիմա risk sense զուտում է security root։ Ուղղակի արդյոք տենց կաշխատի։ Չէ, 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 արդյոք որ այս քո գրածը կարող չաշխատի, գիտես, որտեղ set immediate-ը։ Չէ, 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 set immediate-ը ֆունկցիա է ուզում, բայց դու ֆունկցիա չես տվել իրան։ Նա փոփոխ կանենք, ասես։ Ահա, ու լրան արա։ Так. Մոդ մոչը։ Ահա, command save որ անես, ինքը run կլինի։ Ասա բանը, բայց ոնց որ քո գրածները ստեղ սիվ չէ, հա՞։ Ոնց։ Այս դուս ես եկել ախտերներ։ Հա, ճիշտ է։ Մենակ ես եմ։ Ուզում ես մի հատ Zoom-ի link-ով այդ share արա։ Okay, ասա։ Zoom-ի chat-ով որ ուղարկես, հեսա կփացեմ։ Այդ ներքևը հեսա կարող եմ լավ ես console log-երը դնեմ ու քեզ ցույց տամ։ Sharing accounts on Telegram, we work on the chat accounts, it's sharing accounts, see? Thank you, I'm going to start with them. And it also is sharing, huh? Հիմա այս վերջում ուղղակի մեզ պետք է console.log 1 ու console.log 2։ Սա հիմա եթե նայենք, ինչա, մի վերքան նոտեր անանանք։ Դա դուք ավոք ու դու միտք դրաց, ոչ, ստեղ պետք է։ Չի լսեցի, ինչ։ Կարո՞ղ եմ դուք դու մեջ գրած, որ առանձին գրի մեջ, որ ստեղ պետք է դուքս փոսի չենը ստրիմը։ Ահա, չէ, իրականում սա կա ոնց որ որտեղ հիմա որ run կանես command-ին հետ։ Լավ։ The container is good because I'm at home. Երևի refresh պետք է անես, ուղղակի գիտես։ Բանը, չէ, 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 այդ բրաուզերում բան չի լինում, քո տերմինալում լոգերը պետք է տեսնես։ Ուղղակի save արա քո index.js-ը։ Save-ը, ոնց է, հիբերնացիաս դուրս չի գալու։ Ահա, հա։ Ահա։
ինչ Հետո որ մենք շուրջ 500 պետք է թվում էլ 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 շուրջ ավել ահա մտար refresh անեմ հետ չէ էլ ռանչ անո կարես վերս կարող է promise-ից տնակ չէ եթե local կարես local file սարքես զուտ տենց local porting լավ ես ամ բաշերը կանստեմ Մոկան դասակին։ Ինչ էլ է, եթե ժողովրդյան հարց ունեք, կարող եք տակ ընթացքում դա էլ քննարկեմ։ Ուստի կա հարց կլինես։ Մենք ինչ արեցինք, ուղղակի վերցրեցինք մի հատ for each ու փորձեցինք DNA-ը, այդ DNA-ի callback-ները run անենք set immediate-ի մեջ։ Ինչը copy paste ես անում։ Ահա։ Ո՞վ է ստեղ մոտնում եմ դի գոլի մոդելը։ Հա, տարբերություն չկա իրականում։ Լավ, ես պատրաստ եմ կանքի մոտ։ Share screen։ Սա մոտն է։ Դեռ մաչա կուտես։ Ահա, իրականում։ Շատ Number 2, make number 2 Ստամեր խնդիրը որն է։ Խնդիրը այն է, որ այս մեր ոնց որ promise-ները պետքա վերջում տպեն։ Հա, okay։ Ոնց որ log 1-2-ից հետո պետքա տպի։ Ահա, կլավ, ուրեմն ստա set immediate-ը չաշխատեց։ Բայց set immediate-ը չէ, դա դուք ցանկ ինստրումենտ չիջանում նա, նա դա։ Is get a processes executor set immediate image conscious? Executor image. S executor. Այսինքն ոնց որ սաղ JavaScript-ի այդ նո սովորական է լոգիկը կաշխատացնի հետո նոր ասինխրոնությանը կանցնի այս է մեր մոտ քան որ set immediate-ին գրում բայց ելին է դա set immediate-ը սխալ է գրել պետք է բան օգտագործելն էլ է սխալ գրել իրեն պետք է ֆունկցիա տաս կոմոդ բանը շոկ կներեք ինձ ըհը էլը փորձը ռանն է Всё, ունեն։ Ահա, всё, всё կցած։ Այս իրականում ժող այս մասը բարդա բացատրել, թե ոնց որ խիա տենց աշխատում, բայց իմացեք որ սենց խնդիր կա ու փորձեք Google-ek, որ խիա որ promise-ը դաժե եթե դատար կամ այն չէ set timeout եւ այլն չկա, native promise-ը խիա ամնավերջում աշխատում։ Այդ իրական շատ կարևոր է հասկանալ։ Զուտ այդ խնդիրն է ուզում ցույց տալի ու թե ոնց կարանք լուծենք։ Հիմա կարենք օրինակ set timeout 0 state դնեինք։ Կամ process next-ի։ Okay, catch it. Հա։ Հա, չեմ իշու, վերջ անգամ դու եկես այս ակումպեքից մեկը բանը շեր ավել, բայց մեր դասերի ժամանակ համ քո թոքն էր լավ ուգնում, համ այն նաց սլայդերը ուղարկել այն հենց իվը կլուպի են բանը որ ծուցատրամբ իր հեղտակոնցին ինձ հաշխատում, որ այդ սլայդը պահավոր ուգնում ազում, միջև հիմա որ ասնեք իվը կլուպի այդ ինչ-որ բան պետք եմ դաշում այդ խմս մտացան, բայց հենց այդ մոդելն եմ մոտ ասկալիս, Այդպես ֆորմա։ Այդ օգտակար։ Բարակ բացեք այ այստեղ եթե չեմ սխալվում slides։ Այսյա։ Սա ես կուղարկեմ։ Ես կգրոպ շեյրեմ, որ դա շատ տող overview-ս ու բաներ ընդ ռեսուրսեր։
Հաստատ լիքը մարդու որ չի տեսել, պետք է գրելի կոնկրետ այդ սլայդը, որ լավ տպավորում է։ Այս սլայդը պրինցիպի ես է կարամ մեր դոգի մեր շերում։ Իրական ես նոր գցեցի YouTube այդ սլայդը գցեցի լինքով։ Կարաս քեչերի մասը, անցնենք այս մասին, քեչերի մասը կարաս նույն ձև սարքես, որ տենց մեջ թերի չլինի, էլի, հիմա մենակ դերներն է աշխատում։ բայց նայ, քո դեներն ու քեչերը առանձին են հավաքվում, այդ քոլբեքները ուրիշ են, դու որ գնաս ներքև, ամնաներքևը, կտեսնես, որ ես գրել եմ, օրինակ, promise.den երկու անգամ, ու այդ դենով քեզ ֆունկցիա եմ տվել, այ երբ որ քեչ գրեի, դու նոր պետք է իմ քեչի մեթոդներով կանչեիր, այսինքն, դրանից ինչ կարանք հետևենք, որ մեր քեչի կոնդը Հա, հա, լրիվ նույն պրինցիպով ուղակի ուրիշ տեղ պետի պահես իրանց։ Այսկ են միատը թազը բանում, հա, մրջկիրան։ Որնեք կեջրը է կարել մինի։ Կեջ։ Ակ, այսկ են աստեմ ուրի լոգիկա վրուր, դիս կետ կեջրը նա։ Դրում նույն պրինցիպով էլի ոնց որ ես քեչը կանչում եմ, քեզ callback եմ տալի, ուղղակի երբ որ reject-ը լինում, քեզ error են տալի, դու այդ error-ը էլի տարսես այդ callback-ներին, լրիվ նույն պրինցիպն է։ Քանի որ մենք value-ի մեջ ենք բախվում, կարանք ուղի մինչև value-ն մեկ էլ ներքևը բակաս բան ունես քեչի մեջ Չա պենդինգի բահանչը որ պուշանում Այ հիմա արդեն հասնում ենք են պահին, որ Վահագը ինչ-որ կոմենտ էր գրե, որ ասեց սպոյլ արեցի, հեսա կասեմ էր մասին Սո, սենց էլ քեչի մասը, նայ, հիմա արդեն, օրինակ, արի միակ set timeout դիր, այս resolve-ի փոխարեն գրի set timeout, երկուս ու մեջը resolve կանչի, միատ այդ օրինակը ստանանք ու հետո ասեմ Կնես ու, աստը չէ? Հա, այդեղ Որ ինքը երկու վարկյան հետո ռիզոլվան ես մեր պրոմիսը։ Ես մեր չը բնում չէ սենց պրոմիսը։ Հա, այլական կարես։ Ու տակից է չնջան, ինքը պալբոն ինքը հետ կցել է բանումիչ, սետայմով է բանումիչ, բանումիչ։ Ուրը որ հիմա ռանան ես, Իչքան խորանենք, ենքան լիքը բաներ, նյուանսներ կարանք գտնենք ու սխալ տեղեր, այդ սխալները դզենք ու ավելի կատարյալ հա սարքենք, բայց ասեն մինիմալ պրոմիսի իմպլիմենտացիանա, որ ոնց որ կարելի է փորձել անել կամ պետքա, ոնց որ եթե senior developers կամ engineers պետքա իմանաս էլ, որ սենց է արվում, բայց հիմա միած տեղ խնդիր ասեմ, նայի, այս մեր դենից հետո, ես եթե միանգամից դեն գրեմ, պետք է error-տա
բանից հետո չէ որ սենց ասենք է կանչեն դեմ հա սրանք է չէ հա բայց այդ մասը կարաս չգրես կարաս զուտ փորձես ու մտածես ասես ինչի համար այդ error-ը տալիս ու ոնց կարանք fix-ենք արդեն ով որ ոնց որ ուզում ա կարա շարունակի կարա փորձի ինքնուրույն մտածի դա անի էլի ինձ հետաքրքիր ձևով համակավարտենք սենց պատկես բանն ոքե բանը ինստումա դեմնա պետք է piece of notes-ը վերջում որ դրա վրա էլի կարնաս դեմնա կանչես ճիշտ եմ ասում թե իսկ նայ ինքը promise get den-ը ինքը իրանով նայ promise get den ինքը ֆունկցիա է չէ չէ որ կանչում ենք ըհը and ինքը մեզ ինքը մենք ֆունկցիա է կանչում ենք ինքը նոր բան է տալիս ու այդ նոր բանի վրա կարող ենք get den դնենք չէ ըհը այդ նոր բանը նոր promise-ն է բաբշե ցանկացած den վերադարձումը մի հատ թազա promise catch-ն է թազա promise բահակը ճիշտ է ասում կոմենտներում այս հատ դուպը բան դրանք new custom promise ու ասած ըհը ու ակի ոնց որ նենց պետք է անել որ դենը ինքը նոր promise վերադարձնի ու այդ principle-ով արդեն իրենք իրար սпасելու են հա and դենի ու catch method-ների մեջ այդ փոփոխությունները պետք է անեք այս կոդը ռոբջան կխնդրեմ գցես gs fiddle save անես գցենք կոմենտներում հա դամ description-ն կդնեմ դուք ժողովրդան կարա կոնսոր հա դուք ժողովրդան կարա կոնսոր շարունակեք փորձեք դա ինքնուրույն անեք ինստումա այսօր էսքան հա տենց շատ մերսի քեզ ռոբ ջան եթե ինչ որ տենց խորհուրդներ կամ դե գիտեմ նոր էս ոնց որ ինտերվյուներ էս անցել մի քանի ու նոր ընդունվել էս աշխատանքի եթե ինչ որ խորհուրդներ կտաս կամ ինչ որ ցանկացած բան կուզես ասես կարաս ազատ հիմա ասես վերջում խորհուրդների պահը մենը կասեմ եթե չունեմ մարդկա որ օրինակ ես ճիշտ ասած ու գրի ոնց վախում եի որ ես promise-ն գրի շատ դա թեման էր ուզում փոխել ոնց թեմա որ լրիվ իմանալ է բայց ասեմ լավ ոնց challenge of course ոնց խորհուրդ կտամ սենց եթե ինչ որ challenge-ի պահը կանդիպում կոնկրետ ես ծրագրավման մեջ այդ challenge-ը ընդունեք ու փորձեք ավելի թեկուս փորձեք որը մի հաստատ ավելի շատ ռեզուլտատ կտա քան ստեղ զրանալու ու ոչ ոչի բան չանելու так что ոնց ավելի լավ է հիմա փորձը չստացվի քան ստեղ հետո ավելի ոնց որ experience-ը մեծանա այդ կոնկրետ մասը չիմանաս ու պետք է ավելի վատ մնի հարցնեն հարցնելուց մի վախեցեք ոնց որ այդ մենակ մեր մենտալիտետի մեջ մտածա որ եթե ինչ որ մեկին դու հարցնում ես ու ամեն ինչ սյորելու պետք դու իրանից վատ գիտես դու իրանից վատ մասնակիտես մանկացման չկա մաղատ եթե խելքը գլխին տեղակ աշխատում այդ թմային բանը պետք է լինի դրա մեջ ոնց որ չվախեցեք ինչ որ մեկից ինչ որ հարցնեք նոր բաներ միշտ փորձեք ու տենց ավելի ուժը պուստ կնենք էլի ըստ մասնակիցության մեջ Շատ քամա։ Լրիվ համաձայն եմ քո հետ Ռոբ ջան, շատ խորհուրդն ես տալիս։ Իրականում նայեք, սինիոր ու ջունիորի տարբերությունը, տենց կարեկելի պատկերացնենք, որ սինիոր դևը ինչ որ տարիների փորձ ունի, ինչ որ բաներ գիտի ու որ իրեն ինչ որ բան հարցնեն, ինքը չգիտի, զուտ կասի չգիտեմ, կարամ Google-ն, կարամ ուսումնասիրեմ։ Ինքը ոնց որ պարզ է դի կասի, բայց ջունիոր դևին որ հարցնում ես, ինքը վայ, չգիտեմ, ցենց պանիկայ անգնում մտածումա որ վсё ես վատն եմ, կմտածեմ որ ես վատ դիվելոփեր եմ, ցենց։ Չէ, ուղղակի տարիների ընթացքում հասկանում եք որ լիքը միշտ է լինելու այն ինչ-ի բան որ դուք չեք իմանալու։ Դրա համար զուտ ուղղակի հանգիստ արդեն կամ եք ասեք, օքեյ, ես չգիտեմ, ոնց որ պրեզենտ եք արդեն գալի որ չգիտեք, ասում եք կգուգլեմ, կնայեմ ու մի նայեք որ ինչ-որ բան չգիտեք, նենցա որ ցանկացած մեկին ով որ գնաք մի թույն ֆիրմա դեզ ինտերվյու անում ինքն է հաստատ իմացեք լիքը բաներ չգիտի ինքն է լիքը ուրիշ ինտերվյուներ կարող ֆեյլանի էլի նենց որ դուխով տենց չելենջներին գնացեք ոնց ռոբը ասում է այսօր այսքան էր հուսով եմ ձեր դուր եկավ բոլորին մերսի ռոբ ջան քեզ էլ շատ մերսի կհանդիպենք մյուս նայթ կոդինգի սեսիաներում բակա ոչ շատ ջան այս շատ